լուսանկարանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոն, պետական ոչ առևտրային կազմակերպություն ստեղծելու կառավարության որոշման նախագիծը. 2011 թվականի հունիսի 13-ին ոստիկանության ճանապարհային ոստիկանություն, ծառայություն և Security Dream SP-ի միջև կնքվել է պետական կարիքների համար երթևեկության կանոնների նկատմամբ վերահսկողություն համակարգի ձեռքբերման և դրանց սպասարկման ծառայությունների մատուցման պայմանագիր. 2017 թվականի փետրվարի 15-ին ոստիկանության և Security Dream ՍՊ-ի միջև կնքվել է գնման պայմանագիրը լուծման մասին համաձայնագիր, հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության կառավարության 2017 թվականի հունվարի 26-ի TV90-ա որոշումը։ Պայմանագրի դադարման արդյունքում որպես պատճառած վնասի հատուցում ընկերությանը վճարվել է 2 միլիարդ 500 միլիոն դրամ։ 2017 թվականի փետրվարի 15-ին Հայաստանի Հանրապետությունը իդեմս ոստիկանության և Security Dream ՍՊ-ը կնքվել է գույքի հավատարմագրային կառավարման պայմանագիր։ Հաշվի առնելով, որ 2022 թվականի փետրվարի 15-ին լրանում էր վերնշված պայմանագրի գործողությունների ժամկետը, հայտարարվել է մրցույթ, ինչը սակայն արհեստականորեն ձգձգվում է։ Ներկայացված նախագծով նախատեսվում է ոստիկանության ենթակայության ներքո ստեղծել պետական ոչ առևտրային կազմակերպություն, այսուհետև ՊՕԱԿ, որը լինելու է տեխնիկական միջոցների, տեսախցիկներ, ֆոտոխցիկներ, արագաչափեր, սարքեր և այլ օգտագործման վերահսկողության իրականացնող և հանցագործություններ և վարչական երևախախտումներ ամրագրող, ինչպես նաև ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման բնագավառի վարչական երևախախտումների գործերով վարույթի նախապատրաստական աշխատանքներ իրականացնող, իսկ այլ դեպքում լիազոր մարմնի պահանջով տեսալուսանկարահանող համակարգով հավաքված տեղեկությունների տրամադրելու միջոցով տվյալ մարմին օժանդակող կազմակերպություն։ Բացի ներկայումս Security Dream-ի ՍՊ-ին վերապահված գործառույթներից մոտ ապագայում նախատեսվում է նաև ընդլայնել տեսալուսանկարանող համակարգերի կարողությունները և իրավապահ մարմինների գործունեության միջոցով այդ կարողությունները ուղղել նաև հանցագործությունների նախակնխման, բացահայտման, հետախուզվող անձանց հայտնաբերմանը, հասարակական կարգի պահպանմանը։ Տեղեկացնեմ նաև, որ այս ուղղությամբ ոստիկանության կողմից արդեն իսկ մշակման փուլում է գտնվում համապատասխան նորմատիվ իրավական ակտերի փոփոխությունների վերաբերյալ փաթեթը, որը շրջանառության մեջ կդրվի ՊՕԱԿ-ի ստեղծման մասին որոշում ընդունելուց հետո։ Ընդհանուր առմամբ մեր առաջարկը ոչ միայն միտված է մոտ ապագային, այլև գաղափարի կեսագործման արդյունքում որպես տեսլական նախատեսում է ստեղծել միասնական համակարգ, որն էական դրական ազդեցություն կունենա անվտանգային միջավայրի բարելավման վրա։ ՊՕԱԿ-ի պահպանման ծախսեր իրականացվելու են ի հաշիվ ոստիկանության յուրաքանչյուր տարվա բյուջեով, հավատարմագրային կառավարման ծառայություն, գնման առարկայի գծով նախատեսող հատկացումներով։ Նախագիծը համաձայնեցված է շահագրգիռ մարմինների հետ, խնդրում եմ հավանություն տալ նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, ըստ էության մենք եթե շատ կարճ ձևակերպենք, կայացնում ենք հետևյալ որոշումը, այն գործառույթը, որ իրականացնում է Security Dream մասնավոր ընկերությունը, մենք այդ գործառույթը վերցնում ենք և իրականացնում ենք պետական ոչ առևտրային կազմակերպության միջոցով։ Ընդ որում այնպես չի, որ իհարկե գիտեք այս պատմությունը որտեղից է սկսվել և նաև ժամանակի ընթացքում մենք բազմիցս ենք դրան անդրադարձել, նաև նախկինում ընդդիմադիր դաշտում գործելու ժամանակահատվածում, բայց ըստ էության այս որոշման համար վերջին կաթիլը, ինչպես պարոն Ղազարյան նշեց, հանդիսացել է այն, երբ մենք փորձում էինք կամ չենք փորձում, մրցույթ ենք հայտարարել և փորձել ենք հնարավորինս այդ մրցութային պայմաններով պաշտպանել հանրային շահը ավելի շատ
Եվ տեսել ենք, որ մրցույթը, մրցութային օրենսդրությունը եւ այլն մանիպուլյացիաների որոշակի համար է օգտագործվում, մրցութային ինչ-որ սխեմաներ են օգտագործվում եւ այլն, մենք որոշել ենք ընդհանրապես այս թեման ֆունդամենտալ ձևով փակել. Ինչու ավելի շուտ եւ ավելի արագ չենք կայացնում այս որոշումը, որովհետեւ գործառույթը ինքնին բավականին բարդ է եւ մեր հիմնական խնդիրը հետեւյալն էր, թե արդյոք մենք կարողանանք պետական տանիքի ներքո այդ գործառույթը իրականացնել եւ բավականին երկար ժամանակ աշխատանքները արվել են եւ մենք հիմա ըստ էության համոզված ենք, որ այդ գործառույթները պատշաճ ձևով կիրականացվեն եւ այստեղ այլևս խոսակցություն չի լինի պետությունը եկամտի որ մասը ում հետ պետքա բաժանի, մենք այդ ամբողջ եկամուտը բերում ենք պետական տիրույթ եւ արդեն մնացածը մեր ներքին քննարկումների հարցն է։ Այսինքն ըստ էության արձանագրենք, որ պայմանականորեն ասած security dream-ի դարաշրջանը այսպիսով բարեհաջող ավարտվում է եւ գործառույթը դառնում է լիարժեք պետական։ Սա առաջինը, պարոն Ղազարյանը խոսեց նաև հետագա անելիքների մասին, որ արդեն կապ ունի ոստիկանության տեսալուսանկարահանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոն ՊՈԱԿ-ի հետագա գործունեությանը, եւ մենք այստեղ մտածում ենք, որ նաև մի շարք դեպքեր հանցագործությունների, այդ թվում աղմկոտ հանցագործությունների հետ կապված դեպքերը ուսումնասիրելով, երբ որ տեսախցիկների տակ տեղի է ունենում հանցագործություն եւ հանցագործությանը մասնակից անձինք լեզու գտնելով ենթադրենք մոտակայքում գտնվող խանութի, չգիտեմ, այլ մասնավոր կազմակերպության հետ արագ ջնջում են տեսա նյութերը, որպեսզի իսկ երբ որ քնչական մարմինները արդեն տեղ են հասնում, որպեսզի արգրավման որոշում եւ այլն, այդ ժամանակահատվածում արդեն պարզվում է, որ ոչ մի բան չկա եւ հաճախ վերականգնել հնարավոր չի։ Մենք ուզում ենք որ այնպիսի օրենսդրական կարգավորումներ անենք, որպեսզի նաև ըստ էության ստացվում է, որ պաշտպանենք նաև ենթադրենք այն մասնավոր կազմակերպություններին, որի տեսախցիկի տեսանելիության ներքո տեղի ունեցել հանցագործություն, որտեղ մարդիկ ջնջում են, մենք հետո չգիտենք ինչ հարկադրանք է գործադրվել, ինչ սպառնալիք է գործադրվել, ու մենք ուզում ենք օրենսդրական կարգավորում անել, որ այդ տեսախցիկների պարունակությունը ինչ-որ մի ժամանակ պետք է պարտադիր պահպանվի և արդեն ենթադրենք մի ամիս կլինի, երկու ամիս կլինի, թե այլ։ Եվ նաև դե իհարկե կքննարկենք, սա գաղափար է, որը պետք է քննարկվի և տեսնենք, թե ինչ քննադատություններ կան, ինչ ռիսկեր կան և ինչպես ենք կան, թե չկան և այդ ռիսկերը ինչպես ենք կառավարում։ Եվ սա շատ կարևոր է նաև հանցագործությունների, ինչպես ասվեց, նախականխման, բացահայտման առումով և մեր օպերատիվ մարմինների, քնչական մարմինների, ուզում եմ ուշադրություն հրավիրել փաստին, հանցագործության կատարման փաստը արձանագրելուց, քրեական գործ հարուցելուց հետո կարող են այդպիսի գործողություններ լինել, ինչի համար եմ ասում, որպեսզի շարկումներ չլինեն, թե մենք տեսախցիկների նյութերը եւ այլն անդադ փորձելու ենք վերցնել եւ վերահսկել միայն հանցագործության դեպք, այսինքն քրեական գործի արկայության պայմաններում, ենթադրում եմ քննիչի որոշում անհրաժեշտ կլինի ընթացակարգերով, որոնք նախատեսված այսօր էլ ըստ էության գործում են, այսինքն նույն բանը չի գործում, բան չէ, մենակ մի բան է փոխվում, որ այսօր դեպքերի, չգիտեմ, 10-20, 50-60 տոկոսում, եւ որ քննիչը գնում է արգրավելու, տեսնում է, չկա արդեն տեսանյութը, որովհետեւ տեսանյութը ջնջվել է, որովհետեւ դեպք կա, որ հանցագործության մասին, հո, այդ նույն պահին չի իմացվում, ենթադրենք, կարող է պատահի, որ իմացվա մի օր, երկու օր, ուշ, միջև քրեական գործահարուցվում, օրինական ընթացակարգերով մարդիկ գնում իրանց հարցերը լուծում, ջնջում են։ Հիմա մենք ընդամենը մի կոմպոնենտ ենք ավելացնում, որ ուզում ենք որոշակի երաշխիք ստեղծել, որ երբ որ քննի չգնալ արգրավելու անհրաժեշտություն ունենա, արգրավելու բան լինի, որ արգրավվի, այսինքն ոչ թե արգրավելու բան լինի, որ արգրավի, այլ այն բանը, որը պիտի արգրավի, տեղում լինի, և ոչ թե արդեն
այլ տեղերում։ Սա է գաղափարը, բայց այս պահի մեր որոշումը հետևյալն է՝ ՊՕԱԿ ստեղծելու մասին, իսկ ՊՕԱԿ-ը երբանից արդեն այդ գործառույթը կվերստի հունվարի 1-ից, թե ավելի ուշ, թե ավելի շուտ։ Մինչև հունվարի 1, շատ լավ։ Ավելացնեմ, վարչապետ, ավելի բազմաֆունկցիոնալ սարքելու տրամաբանությունն էլ ապարունակում է որոշումը, որովհետև մենք ուզում ենք, որպեսզի բացի իրավապահ համակարգի համար ավելի որակյալ և ավելի հասկանալի տեղեկատվություն ստեղ, նաև հիշում եք նախ այսօր, որ խոսեցինք այդ նույն քշերտների մասը, այս ենթակառուցվածքը ամփոփելու է թվային իմաստով ամփոփելու է այն կարգավորումը, որովհետև մենք երբեք առանց այս ենթակառուցվածքի, ձեր ասած, չենք կարող արդյունավետ կառավարել այդ մեքենաների շարժը քշերքի վրա կամ քշերքի վրա չգնալ եւ այլը եւ այլը, սա մեկ, այսինքն պետական կարգավորման բազմաթիվ հարցեր կան, որոնց ամփոփումը իրականացվելու է այս համակարգի միջոցով։ Այս համակարգը այսօր մոնոֆունկցիոնալ է, ինքը միայն ճանապարհային երթևեկության կանոնների սպասարկող, իսկ մենք ուզում ենք, որ ինքը ապահովագրական դեպքերի խնդիրը լուծի։ Դա շատ կարևոր է, ըստ էության այս ապա դեպքերի, այս խցանումների պատճառը այս համակարգի զարգացման և ճիշտ աշխատանքի միջոցով կարելի է տանել օնլայն։ Մենք ունենք այդ քշերտները, ինչպես ասացի, մենք ունենք կայանատեղիներ, ի վերջո մենք պետք է միտեղ կենտրոնացնենք այս ֆունկցիոնալը, որպեսզի երկու տեղ նույն բանը չարվի։ Եվ սա հույսով եմ կդառնա պետության միասնական այդ հարթակը, տեսարանը, որտեղ բոլոր կարգավորումներն էլ ավելի արդյունավետ կլինի և ավելի արդյական։ Այո, սա թվային օրակարգի գործիքը։ Լրացնելով, հիմա երբ որ քշերքների մասին խոսում ենք, ասում են, որ տեղադրենք այնպես, որ քշերքի էլեկտրոնային եղանակով ֆիքսի եւ ուղարկի համապատասխան տեղը։ Սա այն տեղն է, որտեղ պետք է ուղարկի, որից հետո արդեն պետք է թե տեսչական մարմինն է, թե որ մարմինն է, արդեն վարչարարությունը իրականացնի։ Հաջորդը ապահովագրության հետ կապված խնդիրը հետևյալն է, որ այդ գաղափարն էլ էլի քննարկվել է մի քանի անգամ, խնդիրը հետևյալն է, որ շատ դեպքերում, երբ որ վթար է տեղի ունենում, այդ վթարը ապահովագրությունը ֆիքսելու համար քաղաքի երթևեկությունը կաթվածահար լինում։ Մենք պիտի սահմանենք դեպքեր, երբ որ ընդ որում այստեղ ներբությունը ինչի մեջ է, ապահովագրական ընկերությունն էլ դեպքի վայր հասնելու համար ծախսում է ռեսուրսներ, որովհետև մարդ, ավտոմեքենա եւ այլն եւ այլն։ Հիմա մենք այս բանը ենթակառուցվածքը զարգացնելով մենք ինչ պետք է ասենք։ Պիտի ասենք, վթարատեղի ունեցել, որոշակի մակարդակի վթարատեղի ունեցել, ոչ ապահովագրողները գալու կարիք ունեն, ոչ էլ վթարի մասնակիցները այդտեղ սպասելու կարիք ունեն։ Վթարը ֆիքսվում է, որ արձանագրված է վթարը, բոլորը գնում են իրենց գործին եւ արդեն էլեկտրոնային կրիչի վրա համապատասխան օղակներին տրվում է եւ նրանք տեղում կողմնորոշվում են, թե ով մեղավոր, ով ոչ մեղավոր, բայց նաեւ պիտի որոշակի կարգավորում լինի, որ դա լինի ծառայություն, որի համար ապահովագրական ընկերությունները ՊՕԱԿ-ին կվճարեն։ Ինչու՞, որովհետեւ այս պարագայում իրենք միջոցներ են խնայում, այսինքն չեն գնում դեպքի վայր մեքենա, բենզին, մարդ եւ այլն, եւ այստեղ որոշակի դին կձևավորվի, որի արդյունքում նաև ՊՕԱԿ-ը լրացուցիչ եկամուտներ կարող է ունենալ։ Այդ գործառույթի մասին մենք էլի բավականին երկար 2019 թվականին, 20 թվականի սկզբին խոսում էինք, բայց այս կարգավորումների պատճառով, քանի որ մի քանի մասնավորների հետ խնդիր պետք է ունենայինք, անընդհատ ինչ-որ բան չէր ստացվում, և նաև սա է պատճառը, որ մենք եկել ենք, այսինքն ես security dream-ի մասին եմ խոսում, այսինքն երթևեկության, բայց իրականում սա բավականին լուրջ պետական ենթակառուցվածք է, որը նաև ծառայություններ է մատուցելու մասնավոր հատվածին։ Այլ չեմ ասում, այո։ Հա։ Այո, փոխվարչապետը նկատի ուներ, որ նաև հիմա Երևանի քաղաքապետարանի հետ կա այդպիսի գործառույթ, կա ավտոկանգառների
վճարովի ֆունկցիայի գործառույթը, որը էլի պետական միջոցներ են դրված, այսինքն պատկերացրեք նույն տեղի վրա 10 հատ, չափազանցնում եմ 10 հատ տեսախցիկ է դրված, մի հատ պետական տեսախցիկ է, որը անհրաժեշտ ինֆորմացիան արդեն այո մատակարարում է ըստ անհրաժեշտ մարմինների։ Էլ չեմ ասում, որ այստեղ մենք պետք է նայենք հարաբերությունը նաև մեր օպերատիվ կառավարման կենտրոնի հետ, նաև այդ տեսակետից նայել եք հարցին։ Նաև պետք է ինչ-որ ձևով ինտեգրված լինի օպերատիվ կառավարման կենտրոնի հետ և արտակարգ իրավիճակների նախարարության, այսինքն միասնական ներքին գործերի նախարարության, այս մասերն էլ մենք պետք է քննարկենք, որպեսզի գանք էլի մի պետական, կոպիտ ասած, մի պետական տեսախցիկի գաղափարը պետք է դնենք, մի տեղում մի պետական տեսախցիկ, որպեսզի, էլ չեմ ասում, մասնավորն էլ կարող է, եթե մասնավորը ծախս պիտի անի, ինքը իր համար տեսախցիկ տեղադրի, որոշակի պայմաններում կարող է պետական տեսախցիկը, որը նայում է միաժամանակ ենթադրենք և ճանապարհին, և մայթին, և բանկի մուտքին, այդ բանկը ինչի համար է ինքը իր համար դնում, կամ եթե ուզում է թող դնի, բայց կարող է նաև այդպիսի հնարավորություն ունի։ Այլ չեմ ասում, կարող է մենք մասնավորին ասենք, մենք այս հատվածի տեսադիտումը կապահովենք քեզ համար, դուք մյուս հատվածի տեսադիտումը ապահովեք պետության համար։ Այսինքն, այո, խոսքը շատ լուրջ ենթակառուցվածքի և զարգացման մասին է և շատ կարևոր որոշում է։